Այսօր կներկա ասնեմ միատ թեմա, որը կոչվում է 10 things to consider before starting software development project, այսինքն, երբ որ պրոյեկտ եք սկսում, software development, ինչի վրա ուշադրություն դարձնել։ Այսի նման է ինչ-որ ինտերնետից վերսրած թեմայի, բայց իրականում սա երկար պատմություն ունի։ Ես աշխատել եմ միատ և հիմա մինչև հիմա էլ գործեմ անում ինձ այդ խոշոր ֆիրմայի հետ, որը կոչվում է Volo, 300 plus developer, 20 մեծ պրոյեկտ է զուգահեռ գնում, թմերը սկսած 2-3 հոգուց մինչև 50 հոգի։ Եվ այնտեղ նկատվեց մի տենդենց, որ կան սխալներ, որոնք պրոյեկտից պրոյեկտ կրկնվում են։ Այսինքն գալիս է պրոյեկտը հասնում է կամ հանձնման փուլին կամ կեսին, ու տենում են, որ այս հաշվի չեն առել, այն հաշվի չեն առել, սենց թույլ տեղ կա, նենց թույլ տեղ կա, ու դրանք տիպիկ են, կրկնվում են։ Եվ մտածեցինք, ոնց անենք, որպեսզի այդ սխալները էլ չկրկնվեն։ Ես 17 team lead-ի mail ուղարկեցի, որ խնդրում եմ ինձ ասեք, ինչ տենց ստանդարտ պրոբլեմների եք հանդիպում, և ինչով եք ղեկավարվում, երբ որ դուք project-ը պլանավորում եք և estimation եք տալիս, այսինքն, երբ որ գալիս է ձեզ project-ի պահանջները կամ ինչ-որ կիսապահանջները, որովհետև լավ պահանջ համարյա չի լինում մեր կյանքում, մոտավորապես ասում են, այսենց բան եմ ուզում, դուք ինչն եք հաշվի առնում և ինչն եք հետո տեսնում, որ բաց եք թողել։ Եվ ինձ պատասխանեցին մեծ մասը, ես այդ սաղ կմպայլ արեցի, մտածեցի, մի հատ իրանց հետ քննարկեցի ու ստեղծեցի մի հատ դակումենտ, որը մոտավորապես սենց մի հատ անուն ունի, ինչի վրա ուշադրություն դարձնել պրոյեկտը սկսելուց։ Այդ դակումենտը բավականին մեծ է, ինքը 47 կետ է մեջը, բայց քանի որ ֆիրման աշխատում է խոշոր enterprise պրոյեկտների հետ, ոչ բոլոր կետերն են սազում փոքր պրոյեկտներին, ստարտափներին։ Ես ուղղակի անցա այդ ցուցակի վրայով, ընտրեցի այն կետերը, որոնք որ universal են եւ կարեւոր են, եւ սարքեցի սա։ Եկեք հաթ անցնենք։ Ես առաջինը դրեցի այն կետերը, որոնք որ ինտերֆեյսի հետ են կապված, որովհետև ինտերֆեյսը միշտ ավելի շատ ուշադրություն է գրավում մարդկանց։ Ու այդ կետերից համար մեկը էտի style guide-ն է։ Երբ որ դուք պրոյեկտ եք սկսում, ինքը ինչ որ ոչ պետք է ունենա պարտադիր։ Դիզայներներն էլ լավ գիտեն դա։ Շատ դեպքերում ուղղակի ասում են կամ պատրաստի կլիենտը, խոշոր enterprise կլիենտը, ասում են, հա, իրա տրենդը, իրա բրենդը կանաչ գույնի է, ամենտեղ մի քիչ կանաչոտ են կանում, լավ են կանում, բայց մանավանդ back-end developer-ները իրանք չեն ընկալում, որ այդ կանաչը կարող է 3000 տեսակի կանաչ լինի, ու այդ բրենդային իրանց կանաչը կոնկրետ ինչ-որ կանաչ է, կոնկրետ գույնով։ Ստեղ resolution-ը լավ չի երևում, բայց երբ որ սկսում եք պրոյեկտ, enterprise project ինչ-որ կլիենտի համար, հարցրեք իրանց ունեն արդյոք style guide։ Style guide-ը բան արեք, վերցրեք, եթե չկա, թող գոնե ասեն ոնց է իրանց այդ ինչ ստանդարտ գույներն օգտագործում, գոնե թե այդ երկու բանը, գույն font։ Սովորաբար ցանկացած այդ website-ը, mobile app-ը օգտագործում է 3-ից 5 գույն հիմնական։ Եթե իհարկե չգիտեմ ինչ բան չի, բազմագույնանից իհացանային ինչ-որ բան չի, ու օգտագործում է ինչ-որ ստանդարտ ձևեր, ստանդարտ ինչ-որ ֆորմաներ, ստանդարտ լոգո, որը ինչ-որտեղ դնում են, ստանդարտ բորդերներ։ Եթե սկսում եք ստարտափ պրոյեկտ, թեկուզ որոշեք, որն են ձեր հիմնական գույները, որն են ձեր հիմնական ֆոնտերը, վերջ, գոնե թե այդ երկու բանը, որ հետո չտենաք, որ ստեղի կանաչը մի քիչ ուրիշ կանաչ է, ստեղի կանաչը մի քիչ ուրիշ կանաչ է, այնտեղ էլ լրիվ ուրիշ ձև են դրել, ստեղ մի ֆոնտ են, հետո այդ խառնաշփոթի մեջ։ Ձեզ պետք է 1-2 ժամ, որ որոշեք ֆոնտ, 2-3 ֆոնտ, ստայլ, գույն, մի քանի հատ գույն, որը օգտագործելու եք։ Այսպես մի բան ալ, մի էջանոց դոկումենտ։ Սարքեք առաջ գնացեք, հետո պրոբլեմներից կխուսափեք։ Հաջորդը, եթե դուք սարքում եք ինչ-որ web app կամ mobile app, որը պրոյեկտների 95%-ն է, ձեր մոտ լինելու է պրոբլեմ, թե ոնց է ինքը երևալու տարբեր device-ների վրա։ Կան 4K մոնիտորներ, կան պլանշետներ, կան հեռախոսներ, կան smart device-ներ, ամեկը իր էկրանի չափ ունի, ամեկը իր էկրանի դասավորվածություն ունի։ Responsive design-ի համար պետք է մտածել ամենասկզբում։ Եթե ձեզ խառնա, դժվարա, չեք հասկանում, ասենք օրինակ enterprise project-ներում մենք հստակ վերցնում ենք, որ աշխատելու է այս device-ների վրա, այս էկրանի չափերի վրա ու բան ենք անում, որոշեք մի բան ընդհանրը,
Որն է այն մինիմալ էկրանի ռեզոլյուշնը, որը դուք support եք անելու։ HD-ն է, թե որն է։ Responsive design-ը արեք այդ չափի վրա, որ գոնե մինչև այդ ինքը նորմալ երևա, ու մեծերը արդեն այդքան էլ բան չի։ Սովորաբար 3 տեսակի design են անում՝ mobile-ի վրա, planchet-ի վրա ու մեկ էլ desktop-ի վրա։ Էս էլ կարևոր է էլի, որովհետև շատ ժամանակ ես տեսել եմ, որ website ենք սարքում, սարքում են, հետո վայ հեռախոսի վրա, էսի թռավ ընդեղ, էնի թռավ ըստեղ, էսի չի երևում, էնի բավջե կորում է, էս մենյուն ծուռ է, դա պետք է հաշվի առնել ամենասկզբից։ Multilingual support-ը, մի հատ մտածեք, ով է օգտվելու ձեր ծրագրից, սայտից, որտեղ է ինքը լինելու, ինչ լեզուներով են օգտվելու։ 90% ստարտափները, MVP-ները ուղղակի տեքստերը մեխում են application-ի մեջ, բռնում գրում են ստեղ։ Ստեղ մենյուն է file գրած, file ուղղակի հենց web page-ի մեջ կամ mobile app-ի մեջ։ Հետո անցնում է մի հատ մի պիրիոդ, վայ, ուզում ենք այս երկու լեզվով լինի, ուտեղ սկսում է problem-ը։ Հենց սկզբից մտածեք, դրեք տեղ placeholder-ներ, ինչ որ տեղից resource-ից թող վերցնի այդ լեզուն։ Կծախսեք 10% ավել, հետո կխնայեք 50% ժամանակ պրոյեկտի վրա։ Ցանկացած application, ցանկացած չէ, բայց application-ների, եթե ներքին չեն, line օգտագործման համար, մեծ մասը բազմալեզու support են անում, չէ՞։ Այդ բազմալեզուն, որտեղ այդ անտերը գրված է, ինչ որ բան է գրված, մենյուով են պետք է ստեղմաս, պետք է ամեն անգամ փոխվի։ Դա պետք է հենց սկզբից նախատեսել։ Ոնց եք անելու եւ ինչ եք անելու։ Հետո ժամանակ կխնայեք։ Սա մի հատ կարևոր հանգամանք։ Մտել եք, հիմա զգացել եք, չէ՞, որ site եք մտնում, ասենք, accept cookies, բան, մեծ մասի site-ի վրա տենց բան է։ Դա ինչի առաջացել։ Ով որ մի քիչ հինակ է իշի, որ մի քանի տարի առաջ տենց բան չկար։ Որտեղից է դա եկավ եւ ինչու։ Եվրոպան մի հատ օրենք հանեց, կարծեմ GDPR-ը ինքը կոչվում, որ ցանկացած user-ը դու պետք է զգուշացնես, որ դու cookie ես օգտագործում, որ դու իր մասին ինֆորմացիա ես օգտագործում։ Եթե Եվրոպացին օգտվում է սայթից, որի վրա դա չկա, այդ ֆիրմային կարան դատի տան ուղղակի ու շատ խոշոր գումարներ տանեն։ Ստեղ այս user tracking privacy legal aspects շատ բազմազան եւ բազմակողմ երևույթ է։ Շատ երկրների օրենսդրության մեջ կա օրենք, որ եթե դուք user-ին track եք անում, իսկ սայթերի մեծ մասը track անում user-ներին, դուք պետքա իրանց զգուշացնեք դրա մասին։ Շատ բնագավառներում, օրինակ կարող է դուք ծրագիր եք գրում ֆարմակոլոգիայի համար, հա, ու այդ երկրում օրենսդրություն կա, որ դուք ֆարմակոլոգիայի այդ նյութերի շրջանառության, ինչ որ որոշ տեսակի դեղերի շրջանառության դեպքում պետքա որոշ մարմիններին կառավարական հատուկ ձևի ռեպորտ ուղարկեք։ Եթե այդ ձեր ծրագիրը, որը որ զբաղվում է այդ բնագավառով, այդ բնագավառը ասում չունենա այդ ռեպորտը, ինքը բանի պետք չի ուղարկի, օրենքն է խախտում։ Կան երկրներ, այո, բավականին զարգացած, որտեղ ասենք որոշ թույլ տեսողություն, թույլ լսողություն ունեցող մարդկանց համար դու պարտադիր պետք է ինչ-որ սխեմա ունենաս application-ի։ Այդ դա էլ օրենսդրական նշված է, ամրագրված է եւ ուղղակի app-ը չի կարա աշխատի, եթե ինչ-որ բնագավառ է։ Վերջը, այդ բոլոր legal aspect-ները ինչ բնագավառում եք, ինչ տեսակի օրենսդրություն կա դա կարգավորելու համար, որ երկրներում է ձեր application-ը աշխատելու եւ պետքա արդյոք user-ին զգուշացնեք, որ դուք ինչ որ tracking information-ը cookie-ներ օգտագործում թե չէ, հատուկ ինչ որ հնարավորություններ որոշ մարդկանց համար։ Sense բաները ուղղակի մի թեթև մտածեք։ Սա հետո էլի կարող է problem առաջացնել։ Անցանք առաջ։ Ոնց եք դուք manage անելու project-ը։ Մեծ ֆիրմաներում, enterprise ֆիրմաներում սա հստակ դրված է, կա project manager, որը որոշում է, որ այս տարան ավելի պետք Scrum-ը կսազի, սրան Kanban-ը կսազի, ես մեկը waterfall ենք անում, մի անգամվա ծրագիրը սարքելու ենք, տալու ենք ու էլ գործ չենք ունենալու։ Բայց փոքր project-ների մեջ սովորաբար chaotic ինչ որ management-ը օգտագործվում, որը որ ծնվում է հենց այդ պահին, որ սկսում են աշխատել։ Ես ինքս անուն եմ դրի այդ մենեջմենտի ստիլին, ասեմ դրան բանման, կա կանբան, կա բանման, բանմանում դու ոչի բան չես հասկանում, բանման ես անում անընդհատ ու գնում առաջ։ Եթե դուք ունակ չեք
ինչ որ Scrum կամ Kanban օգտագործելու իր բոլոր կանոնները, որը համարյա ոչ մի տեղ չի արվում, եթե ես ասեմ, ամեն մեկը ինչ որ ձև խախտում է այդ կանոնը։ Գոնե այն ընդհանուր ամենակարևոր բաները փոքր պրոյեկտներում, ստարտափներում մտածեք, գոնե task-երը ուրեք լցնելու, ոնց եք բաշխելու, ոնց եք տեստ անելու այդ task-երը, հա։ Սրա մասին պետք է մի հատ մտածել, հասկանալ, ոնց եք պրոյեկտը կառավարում, ինչ մեթոդոլոգիա եք օգտագործում։ Այս ոնց որ դաթար է աշխատելուց, հա։ Գնաց։ Ով գիտի DevOps-ը ինչ է, ձեր բարձրացրեք։ Ահա։ Երբ որ դուք պրոյեկտ եք սարքում, ինքը պետքա ունենա միջավայր, որտեղ դուք develop եք անում, միջավայր, որտեղ դուք test եք անում։ Երբ որ ինքը պատրաստ լինի, դուք պետք է ունենաք release strategy, ոնց եք իրան release անում, վերսիաները ոնց եք փոխում, ինչի համար։ Այս օրինակ բերեմ, պատկերացրեք դուք ունեք տակից ինչ-որ API, որից օգտվում է ձեր ծրագիրը, հա, ունեք մի հատ Android application, ոնց որ ձեր ձեր մոտ կարող են, մի հատ iOS application։ API-ը փոխում եք, էսի թազարացնում եք, էսի հենց չեք հասցրել, release եք տալիս, սրանց մոտ տրակ է ամեն ինչ, սրանց մոտ աշխատում է։ Կան մարդիկ, որոնք օգտագործում են 3 տարբեր վերսիաներ, մեկը 5 ամիս առաջ է release արել, մեկը 3 ամիս առաջ է release արել, բայց իրանք օգտվում են նույն ձեր սերվերից։ Այսի release-ը կարե մոռացել եք այնի նրան ինչա պետք, այնի սխալա տալիս են հինը։ Լինում է, չէ՞։ Չունեք մեխանիզմ, որ user-ին force անի, որ ստիպի, որ ինքը վերցնի այդ application-ը, update անի։ Դա սա պետք է մտածվի։ Այսինքն API ու mobile application պետք է մտածեք version-ինգը, ոնց է, որը որի հետ է աշխատում։ Ով որ օգտվել է API ծրագրավորողը, գիտի, որ միաժամանակ V1, V2 sens բաներ առնում, այսինքն մի քանի տարբերակի API-ներ միաժամանակ աշխատում են, որովհետև կան, ասենք, application-ներ, կամ արդ, որը որ մի տարի առաջ է դրել, update չի արել, կամ արդ, որը նոր հենց update-ը արել, տարբեր վերսիաներ են իրաց մոտ, իրանք օգտվում են նույն տեղից, տեղ problem-ներ առաջանում։ Այս API versioning-ը, application-ի versioning-ը, release strategy-ն պետք է մտածվի։ Մի հատ մտածեք, ինչ վատ բան կարող է լինի, այս կոմից մոտեցեք։ Ինչ վատ բան կարող է լինի, երբ որ դուք release տակ, ենթադրենք mobile application-ի վրա, հա, մարդիկ քաշեցին, անցնում է կես տարի, դուք թազա վերսիա եք տալիս, մարդիկ դնում են թազա վերսիան, չէ, որոշները քաշում են, որոշները հենց հինն են օգտագործում, կարող է այդ հինը սխալ տա ինչ-որ պատճառով, ու դա շարունակական է, 6 ամիս հետո նորը դուրս կթողեք, 3 ամիս հետո նորը դուրս, կարող է միաժամանակ 5-6 վերսը աշխատի, այն ամենը առաջինը, ինչ որ մեկը update չի արել, ու այս թազեն, որ 2 տարի հետո դուրս եկի, դրանք ո՞նց են աշխատելու։ Այստեղ կա force update-ի մեխանիզմ, որ մինիմալ աշխատող վերսիա դնեք, ասենք, user-ին ասեք վերջ, պետք է update-ը լինես, այլ չի աշխատելու կոդը։ Տենց բան տեսել եք, չէ՞, որ գալիս է update-ը, ու ասում է, այլ չեմ կարա update չանեմ, պետք է անեմ, որովհետև այն հին վերսիան արդեն support չեն անում։ Այս սաղ մի հատ պետքա մտածվի, գծվի, մի քանի ժամ սրա վրա ծախսվի պրոյեկտ անելուց առաջ, որ հետո արդեն կարող է նենց problem լինի, որը անլուծելի է ուղղակի, էլի, որ երբ որ ունեք հազարավոր user-ներ, ու չեք կարողակի ասեք, հոպ, էսի ջնջում եմ, թազեն եմ գցում, չէ՞։ Հնարավորություն տենց չի լինի։ Ավտորիզացիա, աուտենտիֆիկացիա։ Երբ որ MVP են սարքում, էլի startup project են սարքում, շատ ժամանակ չեն մտածում։ Բաց սարքենք, կաշխատի, user-ներ մեզ պետք չի, հետո կմտածենք ոնց ենք անում։ Երբ որ enterprise project-ներ են անում, ստեղ էլի ահագին մտածելու բան կա։ Կարող է այդ user-ը ունի իր active directory-ին կորպորատիվ ինչ-որ ավտորիզացիա կենտրոնական կետ, որին դու պետք է կպցնեք ձեր ծրագիրը։ Կարող է ինքը նոր ծրագիր է, նոր project է, բայց հետագայում ինքը ուզում է մի հատ էլ mobile app, մի հատ էլ ուրիշ app, որը լրիվ ուրիշ տեղ աշխատում, մի հատ էլ ուրիշ app, բայց ինքը չի ուզում, որ այդ մարդը ամենտեղ ուրիշ login password ունենա, ու մեկը մտնի այն մյուսից դուրս գա, մեկը մտնի այն մյուսից դուրս գա, ուզում մի անգամ login-ը լինի, այն ինչ որ կոչվում է single sign-on, հա, մի point ունենա login-ը լինելու ու տեղից աշխատի։ Public application-ների համար էլի, startup-ների համար։ Օրինակ գրում եք, դնում եք normal ավտորիզացիա login password-ով, հա, ու դուք ինքներդ եք ասեք, որ օրինակ մի հատ application քաշեք, մտնեք մեջը, ինքը ասի մի հատ թազա login password-ս արքին ձենց օգտվելու համար, ինչ կանեք։ Մարդկանց կեսից ավելը փակելու են, դուրս գան, ասեն հերիք է, 86-ը արդեն ունեմ, հա, եւ երևի շատերդ էլ գիտեք, որ ոնց է դա լուծվում,
Տեսեք, չէ, sign in with Google, sign in with Facebook, with LinkedIn, բան։ Այսինքն, ինչի է դա առաջացել, ասենք այդ Google-ի ավտորիզացիան օգտագործում Facebook-ի, որովհետեւ մարդը չգժվի հիմիկվա այսքան սերվիսից օգտվելով ամեն անգամ login password ստեղծի, կամ սաղտեղերը սկսի նույնը դնել, որ միտեղը ջարդեն սաղսենս ջարդելով գնան, mail-ն էլ հետը նույն login password-ը դնի, mail-ն էլ հետը տանեն, հետո ասեն վարձ ձևակերպեցին իմ անունով, փողերս տարան բանկային հաշվից, որովհետև ես բանը այնտեղ չգիտեմ, ինտիմ ծանոթությունների սայթում նույն login password-ն էլ օգտագործել, ինչ որ իմ բանկային application-ի սայթում, հա։ Նենց որ սա էլ պետք է մտածվի, այս դեպքում ցանկալի է, եթե դուք ինչ-որ public application service եք ստեղծում, որ լինի այդ single sign-on-ի գաղափարը Google-ով, Facebook-ով մտնելը, որ մարդն որ parole չսարքի, որովհետև կեսին կորցնելու եք մինիմում ձեր user-ներից այդ պատճառով։ Մարդիկ չեն սիրում։ Մարդիկ չեն սիրում ստեղծել user password։ Так. Էսի ծրագրավորներին հետաքրքրի։ Չկան այս պրոյեկտ, որը չի օգտագործում ինչ-որ կոմպոնենտ open source կամ ինչ որ service դրսից։ Պատկերացրեք, բան եք գրել, որը որ Bitcoin-ի կուրսը կոնվերտանում, դրամով ցույց է տալիս եւ օգտվում է կենտրոնական բանկի API-ից։ Վաղը եթե այդ կենտրոնական բանկի API-ը մեռավ, ի՞նչ եք անելու։ Backup variant պետք է առնի, alternative։ Եթե այս API-ը չկա, նրանից օգտվի, կամ cache արա, եթե ինքը հասանելի չի, այդ cache արած վերջի գումարը վերցրա։ Կամ user-ին բան արա։ Open source project-ի տերը ցանկացած ժամանակ կարող է ջնջի իր կոդը GitHub-ից կամ GitLab-ից դուրս գա։ Անպայման cache արեք, պահեք ձեր մոտ այն version-ը, որը դուք օգտագործել եք իր source code-ով։ Դա պարտադիր է։ Դեր dependency-ները cache արեք։ Մտածեք արտաքին service-ները, եթե հանկարծ վատագույն դեպքում վերացան, ինչ եք անելու։ Backup variant ունեցեք, ուրիշ alternative service-ի կպնի։ Դուք տրամադրեք այդ կուրսը կամ ասենք գոնե թե եթե down գնա, ինքը վերջին 24 ժամ օգտագործի վերջի տվյալը, որը կարողացել է կարդալ։ Դա կարևոր է։ Error log crash report։ Mobile ծրագիր գրեցիք, ինքը user-ի մեջ մոտ crash եղավ, կախվեց, փակվեց։ Դուք իմանալու եք դրա մասին, թե չէ։ Եթե չեք իմանալու, շատ վատ է։ Դուք պետք է իմանաք, կարող է բոլորի մոտ այնպես problem կա, ու դուք չգիտեք։ Crash reporting-ի հատուկ մեխանիզմներ կա mobile app-ում, այդ error logger, որտիսի error-ները բոլոր գրվեն ձեր մոտ, դուք մտնեք, հետո նայեք։ Կարող է user-ների 50%-ը ինչ-որ մի հատ specific սխալ են ստանում, ու դուք դրա մասին խաբար չեք։ Դա շատ կարևոր է։ Error logging-ը պետք է լինի, error logger-ը դուք պետք է ունենաք ձեր ծրագրի։ Դա բոլոր փուլերում եւ development-ի եւ production-ի դες պետք է գալու։ Ու error logger-ը տարբեր մակարդակներ, որ փոխեք ավելի մանրամասն տա info-ի մակարդակով, փոխեք production-ի վրա ավելի մենակ error-ները տա, մենակ warning-ները տա, ինֆորմացիաները տա, որը դուք նախորդ գրել եք, որ կարողանաք իմանաք ինչ անդեղ կատարում, որովհետև debugging կարողա չկարողանաք անել production-ում։ Եվ վերջապես testing-ը։ Շատ պրոյեկտներում մանավանդ փոքր, էլի enterprise-ում այս problem-ը չկա, մեծ testing խումբ կա, որը ասենք զբաղվում է, բայց եթե չկա tester, ուշադրություն դարձրեք ավտոմատացված developer-ի կողմից դրված tester-ին եւ դրանց ունենալուն։ Unit tester-ը, որոնք ավտոմատացված ստուգում են տարբեր տեսակի ֆունկցիոնալը։ Ինտե բանը, ավտոմատացված ինտեգրացիոն տեստերը, IP API տեստերը։ Շատ խորհուրդ եմ տալիս ձեզ, մանավանդ այն պրոյեկտներում, որտեղ դու QA չեք ունենալու, ստարտափներում շատ բանալում, ունենալ սա։ Ամենավատ տեստիրովշիկը ծրագրավորողի համար դա ծրագրավորողն է։ Ինքը գիտի ոնց անի, որ աշխատի։ Նենց է տանելը, որ սա աշխատելու է, հենց ուրիշ մարդ սկսեց աշխատել, սխալը տալու է։ Դրա համար պետք է աշխատել, ինչքան հնարավոր է, գոնե ավտոմատացված տեստեր ունենալ ու խուսափել պրոբլեմներից։ Հիմա սա վերջի կետներ, ավարտեցինք։ Եթե հարցեր ունեք, հարցերը տվեք։ Հարցեր, այո։ Ինչ լեզու օգտագործենք, եթե ստարտափ ենք սկսում։ Բանամ ուզում եմ, որ ես ասեմ Google Go։ Գոլանք։ Նա ինչ ստարտափա։ Դե կայքերի համար սովորաբար backend-ի վրա Node.js են օգտագործում ստարտափները։ Front-end-ի վրա այն ինչ որ գիտեն, ինչ որ մի framework, Vue.js եւ այլն։ Բայց ոնց որ ստեղ ստարտափ կար, ես խոսում եմ, սկսելուց առաջ ասում եմ, ինչ ծրագրավորող ունենք, դա էլ օգտագործում ենք։
Ունիվերսալ պատասխանը հետա, ինչ լեզվի ծրագրավորող ունենք, հետ էլ ոգտագործում ենք, բայց սարտապների համար մոդայիք են, պոպուլար են JavaScript-ի back-end-ային և front-end-ային բաները, Node.js-ը back-end-ի վրա, Vue-ն կամ React-ը սովորաբար front-ի վրա, կամ Python, բայց դա կարևոր չի, կարևորը, ասենք, իսկականից է տեխնոլոգիան լավ տիրապետես և ինքը այդ բնագավառում լինի, այսինքն դու չբռնես C++-ով վեբսայթ կրես, էլի։ Այլ հարցեր, չկա, դե հուսով ունեմ, որ օգտակար կլինի ձեր համար, գոնե մի կետը եթե հիշեք, ասենք, ու ձեզ ինչ-որ մի պրոբլեմից ապագայում ինքը պահի, պահպանի, ես շատ ուրախ կլինեմ։ Ես այդ հարցում, այո, ոնց խորհրդատակ, ոնց ապավենք, Ձեր տեխնոլոգիայի համար մանեկեք ինտերնետում security best practices ու հետևեք դրան ուղղակի։ Ուղղակի պետք է ժամանակ դրան տրամադրել, միատ նայել ոնց է արվում։ Ինը կատու ունեք development-ի փուլում ինչ-որ բան տան, թե որ ինքը գնա production։ Ինչո՞ւ։ Ձեր տեխնոլոգիայի համար security best practices-ը նայեք, ինչա։ Ինչ կա, ինչ խորհուրդներ կան ու դրան հետևեք։ Ձեր մոտ Java էր կարծեմ, չէ՞, Java application-ը, իսկ back-end-ի վրա ինչ է, API ունի, AI-ը ինչ է, okay, best practice, security best practice. Այդ հարց, ես user-ն է, authorization-ի authentication-ը, ձեր ինքնավար ճիշտ հիմա ահել user-ի կանոնը, հենց ինչ ինչ-որ կգործ է Google-ը կամ ուրիշ կանոնը, իրան սերվիսով դրամատումով, որոնալ այդ user-ի կանոնել պատելու հացարանքի մասին։ User-ը տվյալը ինչ նկատի ունենք, ասենք պասվորդը։ Login, password, այսինքն token-ներով չաշխատել, որ ասենք Google-ը մնացալու։ Login, password-ը sense tenens բաց վիճակում չեն պահում, բայց եթե դու Google եք օգտագործում կամ Facebook-ը, չի նշանակ, որ դուք user-ը տվյալ չեք պահում։ Գոնե դուք account ունեք, իր email-ը ու Google-ի բանը token-ը մոքնը ձեր մոտ պահում եք։ Այսինքն token-ով գործել ավելի համ բարամտանը քան դեպի բայց այդ քեյսից է կախված ինչ քեյս է ձեր մոտ էլի իսկ կոնկրետ բաժը բայը ինչը կոնկրետ ինչը բա այդ համակարգը հավաքել քո այդ մենյուը user password-ը after ձեր մոտ ինչ application-ն դա կապված է քեյսից եթե բանկային է դուք իհարկե Google չեք օգտագործելու Եթե ինչ-որ չգիտեմ, ծանոթությունների սայտա, օգտագործեք ու մի պահեք են պասվորդը ձեր մոտ։ Երևի վերջ, թե էլի հարց ունենք։ Ես սիրում եմ հարցերի պատասխանը, կարող եք տակորակի ժամանակն է։ Վերջ, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, որ եկաք։